Բարև ձեզ։ Առաջինի տաղավարում ձեզ հետ է Դավիթ Ստեփանյանը, եթերում մանրամասներն են։ Մենք սկսում ենք մեր այսօրվա եթերը մանրամասների եթերը հարցազրույցով, մեզ տեսակապով Ուկրաինայի Կիև քաղաքից է միացել քաղաքագետ, համաշխարհային քաղաքականության ինստիտուտի տնօրեն Եվգենի Մագդան։ Добрый день, господин Магда. Добрый день. Начнем наше общение с достаточно нехорошей, скорбной новости для Украины. Львов, Полтава, Харьков. В первые дни сентября в результате российских обстрелов погибло более 60 человек. Мне хотелось бы поговорить с вами о причинах вот этой перемены, наверное, можно, если это можно так назвать, в российской тактике, поскольку, если я не ошибаюсь, по Львову так далеко русские еще не били. Били. К сожалению, били. И, в принципе, вы знаете, нельзя обсуждать эту тактику, потому что, обсуждая ее, мы, на мой взгляд, отвлекаемся на ложный объект. Мы должны понимать, что российское политическое руководство опирается в своем отношении к Украине на человеконенавистнические теории. И поэтому оно будет системно уничтожать, к сожалению, мирное население, потому что это часть государственной политики Российской Федерации. Это абсолютно понятно. Это понятно потому, что летом была обстреляна больница Ахмадет. Это понятно потому, что удар по Львову, например, унес не просто жизни людей, но там погибла семья, женщина и три дочери, а отец и муж чудом выжил. Таких, просто понимаете, таких примеров очень много. И это один из примеров того, к чему приводит позиция Запада, которая отказывается давать Украине разрешение на использование дальнобойного вооружения и медлит с передачей зенитно-ракетных комплексов в Украине. Я понимаю, что это не горячие пирожки, которые можно печь буквально, ну вот, сегодня на завтра. Я прекрасно это понимаю. Но это с одной стороны. А с другой, гибнут обычные мирные люди. И никто, по-моему, не убедит в том, что зенитно-ракетный комплекс, высокотехнологический, новый, это наступательное оружие. Это оружие оборонительное. Я могу понять логику так называемых противников эскалации, когда они говорят о том, что... Мэнг цайни хантирунэ картэсте. О том, что они хотят передавать Украине танки или что-то подобное, но когда они отказываются от... Вот мы сейчас с вами говорим, а я вижу сообщение о том, что запущен кинжал по Украине, ракета, то есть кинжал по Украине. Я пока не знаю, куда. Но в любом случае это свидетельство того, что Россия собирается и дальше терроризировать Украину. Она не играется с нами, как говорят россияне, в бирюльки. Она стремится нас уничтожить. Это ее цель. Буквально сегодня западные СМИ распространили информацию, что США собираются скоро объявить о поставке Украине ракет JASSMs. Я посмотрел тут в интернете характеристики. Не указывается, что это баллистическое оружие, но указывается, что это сверхточное оружие, в котором можно выводить из строя инфраструктуры, объекты инфраструктуры и оборонного значения. Является ли это, на ваш взгляд, свидетельством того, что США готовятся пересмотреть свою политику в этой области? Я думаю, что политика в этой области Соединенных Штатов не будет пересмотрена до президентских выборов. По той простой причине, что Штаты просто не хотят идти на эскалацию. Единственная причина, если социологически будет понятно, что, например, для Камалы Гаррис
решение о передаче Украине дальнобойного оружия будет иметь электоральный вес. Тогда будет соответствующее решение. Или команда Трампа поймет, что она может с этим играть. То есть мы зависим от американских выборов. Это очевидно. Вот буквально сегодня в продолжении темы в Киеве состоялась неанонсированная встреча заместителя советника президента США по нацбезопасности Джона Файнера с президентом Зеленским и другими официальными лицами. Сообщается, что стороны встретились с целью скоординировать стратегическое планирование на оставшийся срок полномочий американского президента Джо Байдена. Если мы продолжим ту логику, о которой вы говорите, то означает ли это, что в ходе вот этого стратегического планирования будут обсуждены какие-то другие методы противодействия российской агрессии, но только не предоставление баллистических ракет, чтобы Украина имела возможность отвечать симметрично и даже асимметрично? Я бы хотел быть правильно понятым в данном вопросе, что Украина, безусловно, благодарна нашим союзникам за передачу оружия самого разного. Я думаю, что мы должны благодарить, начиная, знаете, от магазина патронов, потому что это все не лишнее в войне против России. Но когда речь идет не столько о боевых действиях на фронте, сколько о хладнокровном уничтожении инфраструктуры и населения в тылу, то естественно, что Украина должна просто искать возможности, должна убеждать своих союзников в этой необходимости. Я думаю, что это абсолютно понятно. И я просто не располагаю информацией о том, о чем говорил президент с американским чиновником, не знаю на сегодняшний момент. Но вряд ли говорили о чем-то, кроме поставок оружия, потому что необходимо. И немецкие медиа пишут о том, что Владимир Зеленский примет участие в заседании формата «Рамштайн» вот в ближайшее время, я так понимаю, по пути на заседание Генеральной Ассамблеи ООН, где украинский президент также будет присутствовать. И мы же понимаем, что будут говорить о поставках оружия. А вот пример. «Рамштайн» не проходил несколько месяцев. Я понимаю, что там не принимается решение сегодня на завтра, но это тоже, по-моему, показательно, правда? Следующий вопрос таков. Мы видим, что сейчас президент Зеленский осуществляет в правительстве перестановки. Перестановки осуществляются в то время, когда Украина находится в состоянии фактически войны с Россией. И это как минимум говорит о том, что назрела необходимость в достаточно серьезных переменах, в том числе во внешней политике, так как ушел в отставку министр иностранных дел Кулеба. На ваш взгляд, о каких серьезных переменах сегодня можно говорить? К сожалению, логика этих перестановок мне непонятна. Я не вижу в списке потенциальных министров, хотя в нем есть опытные дипломаты Андрей Сибига и Микола Тачицкий, но я не, вот они как раз те, кто может усилить дипломатическое или информационное направление. Кулеба, мне кажется, человеком недооцененным чиновником, потому что он более 1000 дней руководил Министерством иностранных дел в сложных условиях. В тех условиях, когда сначала все думали, что мы развалимся, правда? После начала российской агрессии. И он пояснял, что это будет не так. Дальше мы видим, что происходят другие моменты. И продолжается борьба за Украину, за поставки вооружений. Наверное, что-то можно было бы сделать больше. Ну, конкретно в этом случае. Но я в этом сомневаюсь, потому что у нас сейчас центр принятия решений сосредоточен не в правительстве, а в офисе президента. И это, ну, к сожалению, не совсем соответствует украинской конституции, которая не изменилась в результате войны. Ее нельзя изменить в результате войны. Зеленский также заявил о необходимости свежих сил, в том числе в правительстве. Как вы это прокомментируете? Дело в том, что люди, которые приходят, это по сути
ноунеймы, которые меняют часто ноунеймов. Просто у нас складывается сегодня ситуация, когда вопрос политической ответственности, он как-то завис в воздухе. Я считаю, что нам просто жизненно необходимо правительство победы, в которое должны войти не выдвиженцы президентского офиса, а люди, которые имеют опыт государственного управления, которым не надо учиться, которые, в принципе, могут осуществлять какие-то действия сейчас, а не потом. Потому что, когда я понимаю, что кто-то пойдет на повышение, кого-то с одной должности переведут на другую, но это ведь напоминает игру в пятнашки, правда? Играть в пятнашки в воюющей стране – это не очень хорошо. Ситуация в Курске остается в целом, да, насколько я понимаю, если судить по новостям, фронт остается стабилен. И насколько я понимаю, опять-таки, я говорю это с оговорками, потому что информация, поступающая из разных источников, как вы сами совершенно понимаете, как вы хорошо понимаете, в условиях войны достаточно противоречива, но создается впечатление, что украинское наступление на Курском направлении в целом не изменило ситуацию на линии фронта на Харьковском направлении. Это действительно так? Знаете, мы, наверное, должны понимать, что война — это не только боевые действия, но и внешняя политика, это экономика, это информационный компонент. Вот смотрите, кто еще месяц назад верил в способность Украины, украинских военных, вторгнуться на территорию России и вести там успешные боевые действия, успешно наступать? Были такие? Мне такие люди просто неизвестны технически. Поэтому с точки зрения формирования отношения к России, с точки зрения демифологизации России, я думаю, что мы должны понимать, что у нас сегодня происходит процесс. Это не перелом в войне, нет. Это попытка обратить внимание на сложившуюся ситуацию и работать с ней максимально эффективно. Это то, что нам сегодня необходимо. Потому что иначе, ну, будет сложно. Действительно, Россия, на Харьковском направлении Россия, кстати, не настолько успешна. Ее действия, к сожалению, были достаточно успешны в Донецкой области в последнее время. Но все остальное, ну, пока все-таки, знаете, когда Путин начинает говорить о том, что сначала выгонит бандитов из Донецкой области, извините, из Курской области, а сегодня говорит о том, что освободить Курскую область — это наш священный долг. Так как, выгнать бандитов или все-таки освободить? Я все-таки не священный долг. Это же все-таки разные категории. Он дружинник у нас или все-таки главнокомандующий? И, например, украинское наступление в Курской области, оно ведь показало, что Путин не может объявить Украине войну по ряду причин. Это покажет Украине равную России страну в системе международного права. И весь миф, он будет, ну, просто, он будет просто российский миф о российской уникальности, он будет просто уничтожен. Вот и все. Кстати, о Путине. Путин сегодня выступал на Всевосточном экономическом форуме и заявил, что если в Украине возникнет желание вести переговоры, то Россия к этим переговорам готова, но только на базе уже зафиксированных договоренностей. Как вы думаете, о каких договоренностях идет речь? О чем говорит Путин? Ну, это ведь известно. Это так называемые стамбульские договоренности, не стокгольмские, стамбульские. Турецкие. Которые были предварительно согласованы, но которые никем и никогда с украинской стороны не
рассматривались в парламенте и не были подписаны. То есть то, чем машет Путин перед журналистами, это исключительно, ну как бы сказать, его фантазия, это российская версия этих договоренностей, согласно которым, ну, Украина должна была быть выхолощена в военном плане, она фактически должна была быть, ну, как, отказаться от НАТО, отказаться от своей армии. Но при этом Путин ведь помалкивает, правда, о том, что с того момента было оккупировано достаточно большой объем украинской территории. Он же уже перестал говорить о том, что четыре области он еще хочет присоединить к России. Кроме, ну, то есть, то, где они провели в сентябре 22 года незаконные референдумы. И молчит о Крыме, который был захвачен в 2014 году. Путин напоминает Шулера, он и есть Шулером, который передергивает карты в геополитической игре. И обратите внимание на его заявление, он говорит: мы готовы говорить с Украиной и с Западом. Правда? А с кем еще готовы говорить? То есть, если констатировать, то мы можем сказать, что стамбульские договоренности – это не более чем фантазии Путина о капитуляции Украины фактически. Конечно же, он хотел бы капитуляции Украины. Конечно же, Россия хотела бы захватить Киев за 3 дня. Но что тут непонятного? Но вы знаете, я вот хочу поделиться парадоксальным мнением. Возможно, для наших зрителей оно будет парадоксальным. Но я вот чем дальше, тем больше убежден, что вторжением 24 февраля 2022 года, широкомасштабным вторжением, Россия фактически проиграла, подчеркиваю, проиграла гибридную войну против Украины, которую она вела с 2014 года. Потому что она пошла по сценарию более затратному, более проблемному. И она фактически пошла на то, чтобы и рисковать, ну, очень многими моментами для себя. Мы же видим падение ее авторитета в мире. Как бы там Россия не пыталась крутиться в этом вопросе. Мы же видим, что Россия тратит огромные средства на войну. Мы понимаем, что в этой войне уже погибли сотни тысяч российских граждан. И это факты. Факты, которые существуют. И факты, которые будут, я думаю, на сегодняшний момент достаточно актуальными. На самом деле, ваше мнение далеко не парадоксально, Евгений. Просто мы прекрасно понимаем, что Россия вторжением в Украину понесла не только очень большие репутационные, физические и финансовые издержки, но Россия, я очень часто об этом говорю и утверждаю, с вторжением в Украину Россия уже понесла стратегическое поражение в геополитическом плане, поскольку Россия окончательно потеряла Украину, вне зависимости от того, чем закончится эта война. Большое вам спасибо. Мира Украине, мира всем нам. Спасибо. Спасибо, всего доброго. Մեր հյուրն էր, որը մեզ միացել էր տեսակապով Ուկրաինայի Կիև քաղաքից, քաղաքագետ, համաշխարհային քաղաքականության ինստիտուտի տնօրեն Եվգենի Մագդան։ Մենք կվերադառնանք տաղավար կարճ դադարից հետո։ Կանգնացրել ենք, անցնում ենք ռեմոնտին։ Դռները պետք է ընտրենք, որ հասկանանք ոնց ենք շարունակում։ Էս մեր կողքի խանութը մենակ է։ Դու տենց էլ չհասկացար, դուր։ Ուրեմն իդիալ։ Ասում եմ կողքի, դուր, ուրեմն իդիալ։ Միջսենյակային դռների մեծ տեսականի իդեալ համակարգի խանութ սրահներում։ Մինչև սեպտեմբերի 15-ը դռների նշված տեսականին ձեռք բերեք սկսած 29,900 դրամից։ Մանրամասները idealsystem.am կայքում։ Ոնց որ ասում են, բարով վայելեք։ Ոնց որ շեֆս ասում, դուր, ուրեմն իդեալ։ Իդեալ համակարգ, 27 տարի դեպի կատարելություն։
Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեպքիս նայում։ Դու էլ ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետն էլ իդեալական ուսապարկ են տալիս։ Ու ամենակարևորը, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձերբեր թիմից հոնոր 200 լայթ սմարթֆոն ամսական սկսած 2400 դրամից եւ ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս։ Team Telecom Armenia, երկարացրու ամառը։ Տանը քո հեռուստացույցը դարձրու ամենանոր սերիալները HD որակով դիտելու լավագույն միջոցը։ Դրա համար պարտադիր չէ ոչ հեռախոս, ոչ պլանշետ կամ այլ սարք։ Պարզապես վերցրու հեռուստացույցի վահանակը, սեղմի հավելվածներ կամ ռուսերեն պրիլաժենիա կամ անգլերեն applications եւ այնտեղ գրեք Arflix։ Եվ ինչպես հեռախոսով, այնպես էլ հեռուստացույցի վրա սեղմելով ներբեռնել կամ download հեռուստացույցի հավելվածներ բաժնում կհայտնվի հենց Arflix-ի կոճակը, որն էլ սեղմելով հեռուստացույցի դա կբացվի Arflix-ի հավելվածը եւ վերջ։ Քեզ եւ տան բոլոր անդամներին հասանելի կլինեն վերջին սերիալները առաջինը եւ առանց գովազդի ու այն էլ HD որակի դիտելու հնարավորությունը։ Arflix եւ քո հեռուստացույցը լավագույն ժամանցի միջոցներից է։ Ամեն աշխատանքային օր առավոտյան 9-ին լուրեր, վերլուծություն եւ մեկնաբանություններ մեկ թողարկման մեջ։ Փնտրում եք վստահելի, ստուգված տեղական ու միջազգային լրատվություն, դիտեք ամեն օր առաջին AM-ը, առաջին լրատվականի ուղիղ հեռարձակումները։ Ոչ ոք եւ ոչինչ չի կարող սահմանափակել ձեր ժամանակին ու որակյալ տեղեկատվություն ստանալու իրավունքը։ Ուղիղ միացումներ իրադարձությունների կիզակետից, Հայաստանի տարբեր բնակավայրերից, մեկնաբանություններ աշխարի տարբեր հատվածներից, առաջիկայում Մոլդովայի հանրաքվեն, Վրաստանի ընտրությունները եւ ամերիկյան նախագահական ընտրությունները մենք լուսաբանելու ենք հենց տեղից։ Տեղեկացված լինելու ձեր իրավունքը մեր պարտականությունն է։ Վերջին լուրերը իմացեք առաջինը։
Հիմա գտնվում ենք Էրեբունի ամրոցում, այն ունի մի քանի կարևորություն։ Առաջինն այն է, թե ինչպես է Արգիշտին փորձել կազմակերպել իր թագավորությունը։ Ամենակարևորն այն է, որ Էրեբունի ամրոցը մեզ օգնում է հասկանալ, թե ինչ է տեղի ունեցել ուրարտական շրջանից հետո դեպի Աքեմենյան ժամանակաշրջանը։ Հայաստանը մշակութային խաչմերուկ է, որտեղ կա և հայկականը, և հունականը, և հռոմեականը։ Շատ բախտավոր եմ, որովհետև ամեն առավոտ կարող եմ Արարատը տեսնել։ Շարունակում ենք առաջինի եթերը, շարունակում ենք այն հարցազրույցով, մեր հյուրն է ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար, քաղաքական մեկնաբան Հովսեփ Խուրշուդյանը։ Բարև ձեզ, պարոն Խուրշուդյան։ Այսօր վերջապես Եվրամիության անդամակցության հանրակրվեի հարցով ստորագրահավաքի փաստաթղթերը ժողովրդավարական ուժերի խորհրդակցական հարթակի լիազոր ներկայացուցիչ Արտակ Զեյնալյանը հանձնել է կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Կներկայացնենք այն ընթացակարգը, որը պետք է այդ փաստաթղթերը անցնի, եթե հնարավոր է նաև ժամանակային առումով, եթե տեղեկատվություն ունենք, որպեսզի մենք հասկանանք, թե ինչքան ժամանակ կտևի այդ գործընթացը։ Նու պետք է կենտրոնական ընտրական հանձնաժողովը նիստ գումարի, քննարկի հայտը եւ հաստատի կամ մերժի։ Հիմա մենք հուսում ենք, որ այդ հաստատումը տեղի կունենա, իսկ ժամկետների առումով, գիտեք, տեխնիկապես նույնիսկ մի 2-3 օրվա ընթացքում հնարավոր է դա անել։ Եթե ինչ-որ հատուկ նպատակ չկա ձգձգելու, եւ մենք հուսով ենք, որ այդպիսի նպատակ չկա ձգձգելու, եւ մենք առնվազն այս առաջիկա մի քանի օրվան ու գոնե մի շաբաթվա սկզբերին արդեն կունենանք պատասխանը, որպեսզի սկսենք գործընթացը։ Ինչ, այսպես ասեմ, խութեր, որոնք չեն երևում, հա, ստորջրյա խութեր կային այս գործընթացում, որովհետեւ նույնիսկ նախաձեռնող անդամները խմբի ունեն այդպիսի մտավախություններ։ Գիտեք, խութերը սկսենք նրանից, որ լավ կլիներ իհարկե, որ սա տեղի ունենար իշխանությունների հետ համախոհության, այսպես շրջանակներում եւ միջավայրում։ Կարծես թե երբ որ մենք նախաձեռնում ենք այս գործընթացը, իշխանությունների կողմից այսպես դրական ինչ-որ սիգնալներ հնչում են, հա, մենք հնչում ենք Ալեն Սիմոնյանի հայտարարությունը, որ դա շատ լավ գաղափար է, տարբեր պատգամավորներ, նաև ներքին խոսակցությունների ընթացքում բավական դրական էր արձագանքը, հետո եղավ մի քիչ ավելի սառը արձագանքը վարչապետի, եւ այսպես գնաց ավելի վերապահումներով արձագանքները, եւ նաեւ վերջին այս ասուլիսի ժամանակ վարչապետի վերապահումները, բայց ամեն դեպքում սա այնպես չէ, որ մենք իշխանությունների համար ենք սա նախաձեռնում, ես էլ եմ ասում, լավ կլիներ, որ իշխանությունների հետ համախոհությամբ արվեր, հա, լիակատար, այսպես կոնսենսուսով, որովհետև մենք համարում ենք ամեն դեպքում իշխանություններին Հայաստանը դեպի Եվրոպա տանող հիմնական ուժը, լոկոմոտիվը,
փաստա, ինչ որ ճիշտա ճիշտա, որտեվ իրենք են իշխանություն, իրենք են տիրապետում լծակները, իրենք են բանակցում, մենք կարող ենք եւ անում ենք դա, աջակցել այդ գործընթացում, այսինքն դեպի Եվրոպա իշխանությունների քաղաքականությունը հրախոսել, աջակցել, քննադատել, որտեղ որ դանդաղ գործընթաց ենք տեսնում եւ դանդաղ կոտություն ենք տեսնում կամ չափազանցված այսպես վախեր ենք տեսնում, կարող ենք այդտեղ քննադատել, բայց ընդհանուր առմամբ կա այդ աջակցության տրամադրվածությունը, բայց մյուս կողմից, եթե այս կարևոր նախաձեռնությունը, որը որ ես կարծում եմ, որ եւ բոլոր այդ ուժերը, որոնք որ համախմբվել են խորհրդակցական հարթակում ժողովրդական ուժերից, դրանք թե արտախորհրդարանական քաղաքական ուժերն են, երեք քաղաքական ուժերը, հա, հանրապետություն կուսակցությունը, հանրապետության կուսակցությունը եւ եվրոպական կուսակցությունը, եւ թե ուրեմն քաղաքացական հասարակության ներկայացուցիչները, ընդ որում շատ հատկանշական է, որ այստեղ միավորվել են եւ նախաձեռնող խմբի մեջ են նաեւ Հայաստանի Արևելյան Գործընկերության քաղաքացական հասարակության ֆորումի, Հայաստանի ազգային պլատֆորմի համակարգող Էդուարդ Խաչատրյանը, Հայաստան Եվրամիություն ՍԵՊԱ-ի պլատֆորմի համակարգող Լուսնի Հակոբյանը, քաղաքագետներ, հասարակական գործիչներ, նաեւ այսպես հայրենադարձված սփյուռքի ներկայացուներ, հա, ինչպես օրինակ Հարությունը Կալաջյան եւ այլն, այսպեսի բական լայն համախմբում է, բայց հատուկ նպատակ չենք դրել մաքսիմալ ինչ որ թվով քանակ ապահովել, 50-ից ավել մարդիկ են նախաձեռնող խմբում, դա բականի պատկառելի թիվ է, մի քանի հոգի զուտ տեխնիկական պատճառներով Հայաստանում չգտնվելու պատճառ ունի, նույն օրինակ Լևոն Բարսեղյանը չկարողացավ նախաձեռնող խմբի անդամ դառնալ, զուտ որովհետև նոտարի մոտ գնալու, գրանցվելու կարիք կար, ինքը երկրում չէր։ Ուզում ասեմ, բավական լայն էսպիսի համախմբմամբ, եթե առաջարկ կա, որ սկսենք ստորագրահավաք եւ ազգային ժողովում քննարկման առարկա դարձնենք Եվրոպայի միությանը Հայաստանի անդամակցելու հայտ ներկայացնելու գաղափարը, ինձ թվում է դա միայն օգտակար է եւ երկրի եւ նաեւ իշխանությունների համար։ Հիմա թե իշխանությունները ինչ դիրքորոշում կորթեգրեն այս ամենի հանդեպ, ես չեմ ուզում կապել դա իհարկե ԿՀ-ի որոշման հետ, որտեղ պաշտոնապես ԿՀ-ն անկախ մարմին է, անկախ նրանից, որ ԿՀ-ի ղեկավարը նախկին ԿՊ խմբակցության անդամ է եւ այլն, բայց ամենայն դեպս մենք այսպես հուսով ենք, որ ԿՀ-ն իր անկախությունը նաև կդրսևորի, անկախ նրանից, թե իշխանությունը ինչ վերապահումներ ունեն այս գործընթացի հանդեպ, կամ նույնիսկ կողմ են դեմ են մի կողմ կթողնի ԿՀ-ն այդ հանգամանքը եւ զուտ իր ուրեմն լիազորությունների շրջանակներում որոշումը հնարավորինս շուտ կկայացնի եւ դա հնարություն կտա սկսել նաեւ այսպես, գիտեք, սա նաեւ հոգեբանական արշավ է, սա ոչ միայն զուտ բուն տեխնիկական ինչ-որ դիմում ներկայացնելու մասին է, հա, որը որ Հայաստանի Հանրապետությունը պետք է ներկայացնի Եվրամիությանը, այլ սա մի դիսկուրս քննարկում սկսելու մասին է, ներքաղաքական օրակարգ ձևավորելու մասին է եվրոպական ինտեգրման շուրջ։ Եվ եթե սրան իշխանությունները խոչընդոտեն, դա ոչ թե զուտ ինչ-որ տեխնիկական խնդրին խոչընդոտել է, որ եթե իրենք համարում են, որ հիմա վաղար ժամ է, որ պետք է մենք մի հատ դիմենք, հետո նոր հանրակրվե անենք, չնայած մեկը միշտ չի խանգարում, այս հանրակրվեն արվում է նրա համար, որ հենց իրենց նաև ավելի լեգիտիմ հիմք ապահովի իշխանությունների նկատի ունեմ, այդ դիմումը ներկայացնելու, որովհետև նաև շատ լուրջ քննադատություններ կան, ասում են դուք որտեղ եք այդ մանդատը ստացել հայ ժողովրդի անունից դիմելու եվրոպական անդամության։ Ռուսներն են անընդհատ դա ասում, ասում են, ով է ասել, որ հայ ժողովուրդը չի ուզում մեզ հետ լինել, ով է ասել, որ հայ ժողովուրդը ուզում է գնա դեպի արևմուտք։ Այո, այո, հենց այդ է, որ մենք այդ լեգիտիմությունը կապահովենք նաև 50,000 ստորագրությամբ, իսկ եթե հանկարծ ազգային ժողովում էս 50,000-ը բավարար չեղավ, այսինքն ազգային ժողովը ստիպված է քննարկելու 50,000 ստորագրություն հավաքելուց հետո, իհարկե ստիպված պետք է քննարկում անի, բայց եթե հանկարծ չհավաքեց մեծամասնությունը այս գաղափարը, ապա արդեն գնալու 300,000-ի ուրեմն ստորագրահավաքն, ու այդ խորհրդակցական հարթակը արդեն կորոշի հետագա քայլերը, կգնա այդ քայլին, թե ինչ այլ մեթոդաբանություն կարող է ընտրել, որ արդեն պարտադիր ուժ է ունենալու այդ դեպքում, եթե հավաքում արդեն այլ խորհրդանին քննարկելու առիթ լինելու, այլ ընդհանրապես իշխանությունները պետք է պարտավոր կլինեն։ Մենք ունենք այդքան ձայն, 300,000 ձայն։ Միանշանակ ունենք, բայց հարցը այն է, որ այդ ձայներին ստորագրություն ապահովելն է բավականին բարդ։ Հիմա որ ասում են 50,000 ինչ է, որ չհավաքենք, չէ՞։ 50,000 իհարկե այն թվի մեջ, այն կոմունակիստների թվի մեջ, որոնք որ
Հայաստան-Եվրոպական ինտեգրման գաղափարին կողմնակից են, Եվրամիության անդամակցության գաղափարի կողմնակից են, շատ փոքր թիվ է 50,000, որտեղ բոլոր հարցումները ցույց են տալիս 60% մոտավորապես, 60-ից 70% տարբեր հարցումները, որ հստակ կողմ են Եվրամիության անդամակցությանը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, դա չափահաս բնակության, ասենք եթե 2-2-2 է, հա, ընտրողների թիվը միլիոնից ավել է արդեն, միլիոն ու կես համարյա բնակություն 50,000 դա փոքր կաթիլ է, բայց տեխնիկապես կազմակերպելը այդ բոլորի կամ դրա մի մասի գալը ստորագրելը իրենց հասցնելը այդ ինֆորմացիան, դուք հասկանում եք, որ դա նաև ինֆորմացիոն արշավ։ Հիմա մենք պետք է կարուզարշավ սկսենք, մարզերով շրջենք, հեռուստատեսությամբ անդա դրա մասին խոսվի, որ մարդիկ իմանան, որ այսպեսի բան կա։ Հա, ինքը կողմնակից է, տունը նստած, ինքը կողմնակից է Եվրոմիության անդամակցության, բայց ինքը սկիզբ կարող չի իմանա էլ, եթե լավ կարուզարշավը չկազմակերպվի, ժամանակն էլ բավականին սուղ է տրամադրված, եւ ժամկետները ստորագրության, ասենք, տեսեք, աշխատանքային ժամերին միայն, էլի միշտ խոհում ենք անում ստիպված այդ Սերժ Սարգսյանի գրած օրենքի վրա, որով ընդամենը ավելի է համանապակվում ժողովրդի իր առաջնային մանդատը իրացնելու հնարավորությունը, որը իրացնում է ինքը ընտրությունների եւ հանրակրթվեների միջոցով։ Այո, միանշանակ։ Ինչ է նշանակում, ասենք, մարդը չի կարող 6-ից հետո աշխատանքից հետո գնա ստորագրի, աշխատանքի ժամին ո՞նց է գնալու։ Ընդմիջման ժամին, բայց եթե հեռու լինի այդ համայնքապետարան, քաղաքապետարանը, այն էլ այսօր վախացանումների պայմաններում իր աշխատավայրից, ո՞նց է դա անելու։ Հազար մի խնդիր կա, կամ ասենք շաբաթ-կիրակի ինչի՞ պետք է չկարողանա ինքը գնա։ Մի խոսքով, բայց համենայն դեպս, ուզում ասեմ, տեխնիկական խնդիրները այնքան շատ են, տեսեք, մենք օրինակ պլանավորում ենք օգոստոսին, չէ, անել, արդեն դիմել կենտրոնական տնական հանձնաժողով եւ այն հույսով, որ իրենք շուտ կանեն, հաստատեն եւ մատյանները մեզ կտան, որ սկսենք ստորագրավակը։ Բայց նույնիսկ մենք տեխնիկական MC-ի բազմաթիվ հարցերի առաջացնեցինք, որ ձգվեց դարձավ սեպտեմբերի սկիզբ։ Շատ շուշացրեցինք ըստեյության, հա, 1-2 շաբաթ շուշացրեցինք, ոչինչ, ասենք շատ այսպես կատաստրոֆիկ չի, էլի մանավանդ մենք չենք ուշացել քաղաքական սեզոնից ամենակարևորը, հա, բայց ամենայն դեպս, եթե նույնիսկ դա բավական տեխնիկական խոչընդոտներ եւ խնդիրներ առաջացրեց նախապատրաստական աշխատանքը, բուն ստորագրահավաքը, տեսեք, այն էլ էպսի սեղմ պայմաններում եւ համանապակումներով ինչքան դժվարությունների առջև են կանգնելու այդ հավաքագրման հարցը ապահովել։ Հիմա տեսնենք այդ 50,000-ը ինչ տեմպով եւ ոնց կապահովենք։ Իհարկե, եթե 1-2 շաբաթվա մեջ կարողանանք այդ 50,000-ը ապահովել, մենք կշարունակենք դա, կշարունակենք, թող 50 չլինի, թող 100-200 լինի, եթե տեսնենք հնարավորությունը կա։ Եվ արդեն այդ տեմպի տակ կշարունակենք նաև 300-ը, եթե տեսնենք ազգային ժողովը ուրեմն չի ընդունում այդ օրենքը, իսկ դրա մտավախությունը կա։ Մտավախությունը կա, որտեղ իշխանություններից գնալով ավելի այսպես մտահոգիչ մեսիջներ ենք լսում, ուղարկներ ենք լսում, ավելի վերապահումներով, ավելի սառը վերաբերմունք այս նախաձեռնության հանդեպ, որը ես կասկածներ ունեմ, որ ոչ այնքան կապված է իշխանությունների այսպես գլոբալ արտաքին քաղաքական մտահոգություններով։ Չեմ բացառում, որ դա էլ կա ինչ-որ իմաստով, բայց դա չի հիմնական։ Ես կասկածներ ունեմ, որ դա ավելի շատ ներքաղաքական առաջիկա ընտրությունների ընթացքում այդ եվրոպական ինտեգրման այդ դրոշակը հանգած որևէ մեկը չհանձնելու խնդիրն է, բայց մենք գլխանց ասել ենք, եթե դուք անեք, մենք ընդհանրապես հետ կկանգնենք, զուտ աջակցողի կարգավիճակով կնենք։ Որևէ մեկը այդ կարկանդակը չի ուզում իշխանությունից նախընտրական դրոշի համար չեն անում այս ուժերը, մանավանդ այդտեղ նախ ոչ միայն քաղաքական ուժերն, այլ նաև քաղաքացիական, որոնց բուն նպատակը Եվրոմիության անդամակցվելու հարց լուծելն է, բայց նաև քաղաքական ուժերը այնքան պատասխանատու են, որ նաև այն պահերին այդ երեք քաղաքական ուժերը նկատի ունեն, բայց նաև չորրորդը, որը որ քարիակի մեջ է, բայց զուտ էս մի նախաձեռնությանը չմիացավ, հա, քրիստոնյական ժողովրդավարական կուսակցությունը, այդ չորս ուժերն էլ այնքան պատասխանատու են վերաբերում պետության շահերին, որ այն ժամանակ, երբ որ հնարավորություն կար իշխանություններին քննադատելով, խփելով, ինչ որ ռեցին հավաքել, իսկ մենք գիտենք, որ իշխանությունների վարկանիշը բավականին ցածր է, եւ ցանկացած քննադատություն օգտակար է այն ուժին, այն անատին, որ այդ քննադատությամբ զբաղվում է։ Տեսել ենք ինչքան բուծվեցին պոպուլիստներ, հա, որոնք դատարտեղը սկսում են անհեթեթ նաեւ շարանելով, ստեր տարածելով ինչ որ բաներ, աչքով։ Դա անպակաս է մերժանից։ Հա, բայց այս ուժերը դա չարեցին ախր։ Ինչի չարեցին։ Զուտ նրա համար, որ խոստացել էին իշխանություններին, որ եթե դուք Հայաստան տանում եք եվրոպական ճանապարհով, եվրոպական ինտեգրման, մենք դες կաջակցենք, եւ խոստմանը տեր կանգնեցին, շարունակեցին։ Ի տարբերություն մի քանի այլ անձերի, որոնք ստորագրել էին, բայց հիմա որպեսի իրաց ուխտադրությունը հիմնավորեն, հենա ասում են, չէ, իրենք չեն տանում դեպի Եվրոպա, Հայաստանի իշխանությունները մի հատ ինչ-որ փոքր քայլ դեպի մի հատ Մոսկվա գնալը իրենց համար համարժեք է, օրինակ եվրոպական դիտորդներ բերել ստեղ Հայաստան, ատոմային բան զարգացնել Միացյալ Նահանգների հետ, ֆրանսիական, ամերիկյան փորձա
գետներին եւ ռազմական ուրեմն տրեներներին բենել, ասես զորքը վերապատրաստել, արևմտյան զենքերը բերել առնել։ Այդ սա հեչ, բայց մի հատ ասենք Մոսկվայի այցելությունը իրենց համար, այ տեսակ բա որ ասում ենք Մոսկվային տանում Հայաստանին կամ չգիտեմ BRICS-ի ինչ որ բան անդամ։ Այդ մասը մենք դեռ կխոսենք, պարոն Խոշոթյան, բայց ինչի՞ ուզում ասել։ Կկներեք միտքս բան եղա, որ այդ 4 ուժերը, երբ որ այդ նույնիսկ իվնաս իրենց քաղաքական, այսպես շահիկների, հա, մի կողմ դնելով եւ պետական շահը դերադասելով աջակցեցին, բայց ուրեմն իշխանությունները պետք է աջակցեն առնված այս եվրոինտեգրման գործընթացին, մեր նախաձեռնությանը, այս ուժերի նախաձեռնությանը, կամ եթե չեն ուզում աջակցեն, թող իրենք անեն, մենք աջակցենք։ Ես դեռ մենք ոքանց ասել ենք, դրոշը դուք վերցեք, ով ասում եք։ Ես հենց այդ միտքն էի ուզում շարունակել, պարոն Խոշոթյան, տեսեք, 4 ուժերը չեն օգտագործել դա իշխանության դեմ, իրենց շահիկներից ելնելով, ինչպես դուք շատ ճիշտ բնութագրում եք, եւ ստորադասել են այդ շահիկները պետական շահին։ Հիմա եթե հանկարծ իշխանությունը չի գնում այդ ճանապարհով, խոչընդոտներ է հարուցում եւ Եվրաքվեն տապալում է, արդյոք դա չի նշանակում, որ այդ դեպքում 4 ուժերը արդեն չեն ունենա այլ ընտրանք, քան օգտագործել այդ ամենը իշխանության դեմ նախընտրական կամպանիայի ժամանակ։ Եվրաքվեն տապալելը նշանակում է եվրոպական ուղղության հարված։ Այո։ Այսինքն իրենք իրենց հարված Հայաստանի Հանրապետության ազգային շահերին եւ Հայաստանի ժողովրդի շահերին։ Նայ իրենք իրենց արտաքին քաղաքականությանն են հարվածել։ Այո, որովհետեւ հենց երեք ես լսում եի Վահան Կոստանյանի ելույթը, հա, կոնֆերանսներից մեկի ժամանակ ինքը շատ հստակ արեց, որ մենք մեզ համար դա ռազմավարություն է դեպի արևմուտք, հա, մեր ճանապարհը, մենք մեր որոշումը կայացրել ենք։ Համենայնպես ես այդպես իրեն հասկացա։ Ես էլ այդ տպավորությունը ունեմ։ Դրա համար ենք մենք շարունակում աջակցել։ Ավելի ներքին խոսակցություններով մենք զգում ենք եւ լսում ենք այդ պատրաստակամությունը եւ այսպես հանձնառությունը փոկվել Ռուսաստանից, այդ կապանքներից եւ ռուսական ազդեցությունները ստեղ նվազեցնել։ Մենք դա տեսնում ենք եւ գնահատում ենք եւ օգնում ենք դրան։ Հա, մենք տեսանք նաեւ զորքերի դուրսբերումը ռուսական հայ-ադրբեջանական սահմանից, Զվարթնոցից դուրսբերումը, մենք կրահում ենք, որ հաջորդը լինելու է հայ-թուրքական եւ հայ-իրանական սահմանից դուրսբերումը, ընդ որում ոչ շատ երկար ժամկետում, հա, այդ ամենը հասկանում ենք եւ աջակցում ենք, բայց ոչ, ինչու ոչ 102-րդ բազան վերջում հաջորդ փալփուլն էլ դա բնականաբար վերջը դրան գալու ենք, իհարկե, դա տրոյական ձի է, մեր ներսում մցրել ենք, որ ինչ, ոչ մի թուրքական բանից սպառնալիքից բնականաբար նա մեզ չի ուրեմն պաշտպանում, այլ Եվրոպայի ինտեգրումն է, որ մեզ պաշտպանելու է եւ աշխարհակաղական MC բալանս է ստեղծելու, որ Թուրքիան ուղղակի մտքներով էլ չանցնի հանգարց ինչ-որ ոտնձգություն Հայաստանի դեմ։ Բայց համենայնդեպս դրա համար ճանապարհ պետք է անցնել, բայց այդ ճանապարհի կարևոր փուլերից մեկն էլ հենց այս հանրակրվեն է լինելու, որին ուղղությամբ պետք է իշխանությունները ավելի այսպես խոհեմ լինեն եւ ոչ մեկ չի ասում այսպես ծապ տալով լծվեն մեր աշխատանքը մեր փոխարեն անելու։ Մենք կանենք դա։ Չխոչընդոտեն։ Եվ եթե տեսնեն ժողովրդի տրամադրվածությունը նաև, այն ինչ որ ասում են, մենք գիտենք, լավ որ գիտեք, հիմա էլ նաև մանդատը կստանաք լեգիտիմ ավելի այդ դա անելու եւ միասին առաջ շարժվենք եւ երկիրը առաջ շարժվենք։ Խոշոթյան, եւս կա մեկ շատ ֆունդամենտալ հարց իմ կարծիքով, ուզում եմ ձեզ հետ նաև դա քննարկել։ Ինչ մոտ տպավորություն է ստեղծվում, որ մեր իշխանությունները միջև այսօր չեն հասկացել ինչպես պետք է խոսել կոնկրետ ռուսների հետ։ Տեսեք, իր հայտնի վերջին ասուլիսի ժամանակ, ինչ թաքցնենք, Նիկոլ Փաշինյանը վարչապետը մի քանի ռեվերանս արեց ռուսների նկատմամբ, Պուտինի նկատմամբ, հա, ասել է, որ պետք չէ այդպիսի հռետորաբանությամբ խոսել, որոնք մենք ենք խոսում Ռուսաստանի նկատմամբ։ Ես կարող եմ դա հասկանալ, որ դա երկրի վարչապետի դիրքորոշում է, բայց արի ուտես, որ հենց մյուս օրը ինչով պատասխանեց Մոսկվան։ Զախարովան հայտարարեց, որ Հայաստանը պետք է վերադառնա ՀԱՊԿ, հենց այդպես։ Այսօր Կոպիրկինը ինչ-որ հայտարարություն է տարածել, որտեղ ասում է, որ անհրաժեշտ է հնարավորինս սեղ ժամկետում, ուլտիմատիվ հայտարարություն է, վերսկսել ՌԴ Հայաստանի եւ Ադրբեջանի փոխվարչապետների գլխավորած Եռակողմ աշխատանքային խմբի լիարժեք աշխատանքը ոչ միայն Հարավային Կովկասի տրանսպորտային եւ հաղորդակցության համակարգերի ապահովջապակման, այլ ամբողջ տարածաշրջանում կայուն խաղաղություն հաստատելու ուղղությամբ։ Սա չի նշանակում արդյոք, որ մեր երկրի ղեկավարությունը ռուսներին լավ չի հասկանում եւ չի հասկանում ինչպես իրենց հետ կարելի է խոսել եւ ինչպես անհրաժեշտ է խոսել, որովհետեւ այսպիսի ռեվերանսները սա ակնհայտ է։ Եթե ես սա տեսել եմ, ես կարծում եմ սա ակնհայտ է։ Ռուսները շատ հետաքրքիր ձևով են յուրահատուկ իրենց քաղաքականության եւ իրենց ազգության յուրահատուկ ձևով են անցալում։ Ես մի անգամ չի եւ մի առիթով չի որ ասել եմ, որ Ռուսաստանի հետ ինչքան ավելի կոշտ լեզվով ես խոսում,
Մանավան այն ժամանակ, երբ որ դու տեսնում ես, որ ինքը գործի կակազմը ըստ էության սպառել է քո վրա ազդելու մեծ հաշվով, հա, հա, իհարկե, որ վաբանկ գնա եւ ամեն ինչի շահերն էլ պետական մի կողմ դնի միայն թե վնաս տալ Հայաստանին, հա, ինչ որ բաներ կարող է վնաս տալ, բայց զուտ բալանսի տեսակետից, երբ որ մենք նայում ենք, մենք ինչ վնաս կարող ենք տալ, նույն այդ զուգահեռ իմպորտը կասեցնելով Ռուսաստանին, այդ 9 միլիարդ հսկայական մասը, մեծ մասը, բացարձակ մեծամասնությունը գնում է ուղիղ ռուսական, ուրեմն բյուջե եւ ռուսական այդ պետական ձեռնարկությունների կամ օլիգարխների գտնան։ Սա երկու կողմանի, հա, օգտակար գործողություն է ստացվում, այնպես չի, որ Հայաստանին են մենակ լավ։ Տեսեք Բաքու այցելությունը, որը կարծես թե չհաջողվեց, եւ նաեւ Իրանի հետ անընդհատ այս բանակցությունները, որը կարծես թե ոչինչի չեն բերում, եւ ես այսօր կիսվեցի Իրանական քսիրի, այսինքն իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի Telegram անալիքում հրապարակած մի նյութ, որտեղ որ նախկին իրենց մեջլիսի, այսինքն ազգային ժողովի անվտանգության հարցերով հանձնաժողովի մի անդամ, ինքը բավական հետաքրքիր դիտարկում էր արել, եւ դա պարզապես դիտարկում չէ, դա քսիրի էջում, Telegram-ն էջում, քսիրի, որ հատկապես միշտ դիտվել է որպես ավելի պրոռուսական, ավելի արևմտքի դեմ, դրա նախորդեց Թասնիմի հայտարարը, Թասնիմում գրած հոդվածը, որտեղ նույն տոնայնության վրա է շրջվում։ Այո, եւ դրան նախորդեց Բարսաշչյան Պաշտոնյայի Իրանական, որը հանդիպել էր բանի հետ, դեսպանի հետ, Ռուսաստանի դեսպանի հետ Իրանում, հայտարարությունը անընդունելությունը սահմանների փոփոխության, իսկ սա թարգմանությունն է կոպիտ ասած այդ Telegram-ն անալիքում, որը մեր հեռուստադիտողները իմանան ինչի մասն է խոսքը, բաց տեքստով ասվում է, որ մենք մի անգամ սխալվեցինք, երբ որ սկսեցինք ռազմական մատակարարումներ անել Ռուսաստանին, սպասարկելով Ռուսաստանի շահերը Ուկրաինայում, ի վնաս մեզ ձեռնտու միջուկային գործարքի հնարավորությունների։ Տեսեք ինչ են իրենք ընդունում են։ Միջուկային գործարքի շնորհիվ իրենք սանկցիաներից ազատվելու են եւ արևմուտքի հետ մերձենալու են եւ հսկայական պրոֆիտներ, ասենք օգուտներ ստանային։ Դա չարեցին, իրենք հիմա գլխներին են խփում, ասում են հիմա այս այն հին կառավարությանն է մեղադրում, սպանված նաեւ նախագահի ըստ էության վարչակարգին, ասում են նոր կառավարությունը սխալը չպետք է անի։ Եվ դա հրապարակում է, իհարկե, ասում ամենարադիկալ, ամենահակառակորդության համարվող քսիրի Telegram-յան ալիքում, այդ մեկ, երկրորդը։ Ես կասեի, որ իրենք շատ ավելի խորը պետք է գնան, երբ որ իրենք իրենց գլխին խփում են, թե այսինչ սխալ արեցինք, միջև 20 թվականի 44-օրյա պատերազմը պետք է գնան, որ ընդամենը մի համազար կարաքսի մյուս ափից բավարար էր, որ ադրբեջանական այդ առաջխաղացումը կանգ առնի, եւ այս աղետը, որ նա Իրանի համար աղետ դարձավ, չլինի։ Հիմա իրանք մազով պահում են, օգնում են, որ Հայաստանը պահի նաև արևմուտքի միջոցով այս հարավային սահմանը հայ-իրանական, եւ հատկապես սահմանի մասով այդ նույն Telegram-ն ալիքում, այս որ ցիտեցի տեքստը, նույնտեղ գրված է, որ իրենք հասկանում են, որ հիմա ռուսները դավադրություն են կազմակերպում հայ-իրանական սահմանը վերացնելու շուրջ Զանգեզուրյան միջանցքի անվան տակ։ Այսինքն իրենց այն որ գնում են բանակցում են ռուսները, ինչ որ իրենց համոզում են, իրենք արդեն ինֆորմացիա ունեն, թե ռուսների ուզածը ինչ է, եւ իրենք հիմա այսպես արտահոսք են տալիս այս ալիքների միջոցով ցույց տալու համար, որ մենք գիտենք ռուսների ուզածը ինչ է, դա դավադրություն է, նաեւ Իրանի ռազմավարական դիրքերի դեմ բառացի գրված է, ուրեմն ստատուսի մեջ, ստատուտի մեջ, եւ դե նրանք հստակ ասում են 15 սահման ունենք, չենք ուզում մենա 14-ը։ Հստակ ասում եմ, ասած որ ըստ էության դա կարող է լինել միակ Եվրոմիության հետ միակ սահմանը մոտապագայում մի համար, որը որ իրենք վաղուց պետք է հասկացած լինեին, որ Եվրոմիության անդամակցությունը, Հայաստանի անդամակցությունը Եվրամիությանը իրենց համար լրացուցիչ ռազմավարական արժեք է լինելու, այլ ոչ թե ինչ որ աբստրակտ արտատարածաշրջանային ուժեր թույլ չտալու շնորհիվ իրենք բալանսը իրենց օգտին չեն կարողանում վերականգնել, որտեղ քանի դեռ Եվրամիությունը ստեղ չկա, թուրք-ադրբեջանա-ռուսական ազդեցության դեմ իրենք բալանս չեն կարող ապահովել միայնակ նույնիսկ Հայաստանի հետ միասին։ Փաստորեն Իրանում հասկանում են ինչպես խոսել Ռուսաստանի հետ, բայց մենք չենք հասկանում։ Այո, դառնանք նորից այդ քանդակը։ Ուրեմն Ադրբեջանում են հասկանում։ Ադրբեջանում ամեն բոլորից լավ են հասկանում։ Ինչու՞ մենք Ադրբեջանում նախքին մի հատ դիվանագետ կար, ինչ ռուսների հասցեին։ Բախագոլոզադե։ Հա, էլ խոզեն, էլ ինչ ասես եթերով, ու դրանից հետո ինչ ստացանք Ռուսաստանից, ավելի մեծ ռևերանսներ Ադրբեջանի օգտին։ Ասենք իրենք այդ լեզուն են հասկանում, եթե տեսնում են բան չեն կարողանում անեն։ Մի հատ թուրքական բանկա է, որ ասում են թուրքական դիվանագիտությունը, ասում են ձերքը, որ չես կարողանում կտրել համբուրի։ Տիպիկ ռուսական նաև դիվանագիտություն, տիպիկ։ Այն որ չեն կարողանում Ադրբեջանի, հիմա էլ ինչ է, մի հատ ադրբեջանցի կա,
ազգանունը հիմա չեմ հիշի, Պուտինի մերձավորներից մեկը, որի հետ էլի այս վերջերս սարսազրույցներ են վարել ադրբեջանական տարբեր ալիքներ եւ էլի Telegram ալիքներում այդ կտորները հիմա տալիս են։ Դրանցից մեկում ասվում է, որ ինքը ասում է, որ Պուտինի հետ նախաճաշ է ունեցել այդ այցից հետո, Բաքու այցից հետո, իսկ ասեմ, Պուտինի շրջապատում շատ մեծ թվով ադրբեջանցիներ կան։ Ոչ մի հայ չկա։ Հայերը ընդեղ խամաճիկներ են, ոչ թե Մարգոս Սիմոնյան, հա, ու հետ կարելի նստել նախաճաշ անել, բան այն օլիգարխները նկատի ունեն, ոչ միայն ռոպագանդիստները։ Իսկ ադրբեջանցիները առաջի կռուգեն են, որ ասում են, նախաճաշ է անում հետները, գնում է զեկուցում, եթե Ալիևի հետ ինչ է խոսել, իրենց Ալիևի հետ նաև։ Ու ասում է, Ադրբեջանը այն երկիրը չէ, որին կարելի է որևէ բան պարտադրել։ Պատկերացնում եք, Պուտինը ասում է այդ մարդուն, եւ այդ մարդը հրաապարականին դա ասում է, ասում է, եթե սուտ լիներ, միանգամից կհերքեին, այտենց բաները սուտ չեն ասում։ Այսինքն նշանակում է ինքը տեսել է, որ չի կարող այնտեղ բան անել։ Հիմա ինքը հույս ունի, որ Հայաստանի վախեցնելով, ահաբեկելով, ուրեմն ձեռքերը ոլորելով կարելի է ուրեմն այսպեսի նաև ռետորաբանությամբ ստիպել ինչ որ զիջումների գնալ եւ հետո ասել, տեսակ, ոնց ճնշեցինք, կարողացան։ Պետք է չճնշվել ուղղակի։ Ադրբեջանի կողմից, ՊՆ-ի կողմից անընդհատ հրատարակվող կերտ լուրերը, որ Հայաստանի կողմից գնդակոծվում է Ադրբեջանի տարածքը, երեք, եթե չեմ սխալվում, երկու դեպք է եղել, ընդհանուր այս դրամաբանության մեջ են ընկնում, սա ընդհանուր ռուս-ադրբեջանական խաղ է։ Միանշանակ, բայց այստեղ պետք է հասկանալ, որ ամեն դեպքում Ադրբեջանը կարծես թե չի համաձայնվել Ռուսաստանի պլանին։ Համաձայնվել է այս չափով։ Հա, այս չափով, հա, բայց դառնալ գործիք եւ զոհաբերվել, որտեղ Հայաստանի վրա հարձակում է Ադրբեջանի կողմից հիմա, դա զոհաբերվել է նշանակում ադրբեջանական շահերի երկարաժամկետ։ Ադրբեջանն է պատասխան տալու։ Միանշանակ։ Հիմա տեսեք ինչ են անում։ Իրանք մի կողմից տակ են պահում այս լարվածությունը, այ այտենց ցույց հայտարարությունները, բայց մի կողմից անդադ այդ դիցն են տամ, թե այդ եվրոպական դիտորդներն եկեք հանենք, իրանք ռուսները ինչ են անում, որտեղ իրանք արդարացում են գտնել Պուտինի մոտ, ու դե չեն կարող հարձակվենք, եվրոպական դիտորդներ են այնտեղ կանգնած։ Դե Պուտինն էլ իր բաների միջոցով խոսնակների, նաև ադրբեջանցիները անդադ ասում են, ինչի՞ է պահում այդ եվրոպական դիտորդ, ռուսները ասում են, դա շպիոնաժ են անում, հանեք, ադրբեջանցիները ասում են, հեսա այդ բանը կարգավորման դելիմիտացիայի փաստաթուղթը ստորագրեցիք, էլի այն հայերի կարելի հանեք։ Ոչ մի նշանակումա, որ երկուսն էլ այսպես ատամները սրած սպասում են, երբ ենք մենք այդ եվրոպական դիտորդներին հանելը, որ իրենք կարողանան ռազմական ուրեմն էսկալացիայի եւ այլ ոտնձգությունների արկածախնդրությունների դիմել, նշանակում է հակառակը պետք է անել, ոչ մի դեպքում չանել, այլ ավելի ընդլայնել ծավալները, լիազորությունները եւ նաեւ օգնեն այդ դիտորդները, որպեսզի մենք մեր համանապատ զորքերը կարողանանք վերապատրաստել։ Իդեպ շատ հետաքրքիր է, որ մենք համանապա զորքերի, Ռուսաստանի համանապա զորքերը, որ կա հայ-թուրքական եւ հայ-իրանական սահմանին կանգնած, մոտ 500-ից կարող է մի քիչ ավել, 700-800 հոգի, դրանց բացարձակ մեծ նախ այնտեղ բան է, համալրումը շատ վատ վիճակում է, քեսը հաստիկների նշանակված չեն, բայց եղածներ բացարձակ մեծամասնությունը Հայաստանի քաղաքացիներ են եւ իրենց ներուժը կարելի է օգտագործել նախ, իրենց աշխատավարձերը կտրուկի չել է, ռուբլու կուրսի անկման եւ դրա համար բազմաթիվ մարդիկ դուրս են եկել ուղակի աշխատանքից եւ հիմա անգած մարդ են մանգալիս, որ ընդունեն աշխատանքի չեն կարողանում, որտեւ հիմա մոտավորապես նույն աշխատավարձ են ստանում, ինչ որ Հայաստանում են մարդիկ ստանում, էլ ինչներն է պետք գնան այնտեղ, ինչ որ բան անեն, վտանգ դիտակ, որտեւ այնտեղ եթե գնում են, պետք է Ռուսաստանի քաղաքացիությունը նաեւ ընդունեն, իսկ նշանակում է, որ հաջորդ փուլով կարող է իրենց ուղարկեն Դոնբաս։ Այնպես որ այդ խնդիրը կա, բայց նաև եվրոպական դիտորդները, եթե մեզ օգնեն վերապատրաստել բոլոր այդ մեր հայրենակիցներին եվրոպական ստանդարտներով, մենք կունենանք այդ համալրումը, որ հենց որ հաջողություն ասենք եւ ճամփենք այդ ռուս համանապահ ինստիտուտները, այսպես ասենք, այդ ռուս համանապահների անվանտակ աշխատող Հայաստանի մեր համակարգացին կարող ենք պահել եւ նաեւ մյուս համալրելով տեղացիներով, ավելի այսպես նաեւ Հայաստանի քաղաքացիներով կարողանանք ապահովել մեր սահմանները։ Եվս մեկ կարևոր իրադարձություն, ասել իրադարձություն, սեպտեմբերի 4-ին 3 ԱՄՆ վարժամիջոցները սահմանել Ռուսիա Սևոդնյա մեդիախմբի Ռիա Նովոստի, Ռուսիա Today, Սպուտնիկ նկատմամբ։ Նոր վարժամիջոցներ առնչվում են նաև Ռուսիա Սևոդնյայի գլխավոր խմբագիր Մարգարիտա Սիմոնյանի նկատմամբ։ Եվ այս ամենի հիմքում, եթե շատ կարճ, մեկ հանգամանք է, Ռուսաստանը ճշնամական պետություն է, Ռուսաստանը ճշնամական պետություն է, ինչպես մենք տեսնում ենք նաև Հայաստանի նկատմամբ։ Բայց մեզ մոտ այդ բոլոր ԶԼՄ-ները անարգել գործում են, աշխատում են որպես զենք Հայաստանի դեմ մղվող հիբրիդային պատերազմում, եւ մենք կարծես թե ոչ մի բան չենք ուզում անել, կարծես թե ժամանակը չի եկել նաեւ Հայաստանում անցնել պատժամիջոցների։
իրական։ Բազմաթիվ բաների ժամանակը ոչ միայն եկել է, այլ անցել է։ Վաղուց է եկել, բաց է թողնվել եւ անընդհատ այդ ուրախնդիրը դա անելա։ Մենք բազմաթիվ քայլերի հերթականությամբ այսպես ցույց ենք տվել, թե ինչ պատասխան քայլեր, չեմ ասի պատժամիջոցներ, ասենք Ռուսաստանի պատժամիջոցներին, Ռուսաստանի հրետորաբանությանը, Ռուսաստանի քաղաքական քարոշությանը պատասխանող քայլեր ցույց ենք տվել իշխանությունների։ Դրանք բազմաթիվ են, այդ գործիքակազմը կա իշխանությունների ձեռքին։ Եթե փոխանակ այս ամեն մի առիթը, տարատեսակ կոպերկիների հայտարարությունները, տարատեսակ ուրեմն այդ Զախարովաների հայտարարությունները հետևանք ունենան այդպիսի Հայաստանի քայլերի, օրինակ փակել ընդհանրապես ոչ թե միայն Սոլովյովի ալիքը, այլ ընդհանրապես օրինակ RTR-ը, ORT-ն, փակել Հայաստանը հերացակում փակել։ Ես չեմ ուզում դա տեսնել, բայց տեսնում եմ։ Այո։ Եվ դա տեսնում եմ հերացակողի, ասենք հրեա։ Այդ ես համաձայն եմ ձեր հետ, որ այդ ռևերանսների քաղաքականությունը լավ թե չի տանելու եւ այո, դերում է հակառակ էֆեկտի է բերում։ Եթե մենք տեսնենք նշանը ցույց տալիս։ Այո, եթե մենք տեսնենք, որ սա բերում է ինչ-որ դրական էֆեկտների, կարող ենք հասկանալ, որ սա քաղաքականություն է, բայց հակառակ էֆեկտ։ Ախր սայլ հոյի ատոմը ես դուրս գալ չի, որ ասենք լավ, հա, այդպես չեն ուզում տենց կտրուկ քայլ անեն։ Բայց մի հատ կանալ փակել են, Ադրբեջանը վաղուց փակել է, բոլորը վաղուց փակել են։ Մենք եղել մնացել ենք վերջին ORT-ը լսո, հա մեկ էլ Բելոռուսիան երևի հետ խորհրդային տարածքում։ Դե Բելոռուսիան գոնե օգտվում է այդ ամենից։ Ֆանտաստիկ է։ Մենք ինչով ենք օգտվում։ Եվ երևի թե վերջին հարցը, պարոն Խրշոջյան, իրականում այսօր Պուտինը ելույթ ունենալով Արևելյան տնտեսական ֆորումի շրջանակներում շատ հետաքրքիր հայտարարություն է արել։ Նա ասել է, որ նրանից հետո, երբ որ Ջո Բայդենին հանեցին նախընտրական քարոզարշավից, Ռուսաստանը, ça պետք է ռուսերեն կարդամ, поддерживает его преемницу Камалу Харис։ Սա ինչ է նշանակում, արդյոք Պուտինը փորձում է հարվածել դեմոկրատներին։ Ինքը լավ է հասկանում, որ իր ցանկացած աջակցություն եւ արևմուտքում եւ Միացյալ Նահանգներում ընկալվելու որպես շատ վատ բան Կամալա Հարիսի օգտին խոսածը։ Պարզե որ ինքը Տրամփի օգտին խոսա, Տրամփի վարկանշը կտրում կկնի։ Ես ա Տրամփի վրա է աշխատում հիմա։ Այո, իհարկե, հիմա Տրամփի վրա է աշխատում, որ Կամալա Հարիսի վարկաբեկի, որ հիմա Տրամփը ասի, բա ասում եք ինձ աջակցում են, ու ձեզ աջակցում։ Գիտեք ինձ սա ինչ է հիշացրել, հին բարի հանրապետական ժամանակները, երբ որ հանրապետական որոշ կարգավորող գործիչներ, երբ որ ցանկություն են ունեցել ցեխի հետ խառնել ընդդիմության, ռեալ ընդդիմության ներկայացուցիչներ, ասում են, որ նրանք մեր ախպերներն են, հա, անունները չեմ ուզում տալ։ Հիշում եմ։ Երևի թե նույն քաղաքականությունն է, եւ սա խոսում է այն մասին, որ Պուտինը շատ լավ իրականում գիտակցում է, ով է ինքը այսօր աշխարհում, հա, շատ լավ գիտի ինքը ով է եւ ինչ դերակատարում ունի։ Չէ, շատ շնորհակալ եմ ձեզ, պարոն Խուշուդյան, մեր հյուրներ Ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուշուդյանը, մենք կվերադառնանք տաղավար կարճ դադարից հետո։ Կանացրել ենք, անցնում ենք ռեմոնտին։ Դռները պետք է ընտրենք, որ հասկանանք ո՞նց ենք շարունակում։ Էս մեր կողքի խանութը մենակ է։ Դու տենց էլ չհասկացար, դուր։ Ուրեմն իդիալ։ Ասում եմ կողքի, դուր, ուրեմն իդիալ։ Միջսենյակային դռների մեծ տեսականի իդիալ համակարգի խանութ ծրագրերում։ Մինչև սեպտեմբերի 15-ը դռների նշված տեսականին ձեռք բերեք սկսած 29,900 դրամից։ Մանրամասները idealsystem.am կայքում։ Ոնց որ ասում են, բարով վայելեք։ Քանս որ շեֆը ասում դուր, ուրեմն իդիալ։ Իդեալ համակարգ 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեպքից նայում։ Դու ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետնել իդիալական ուսապարկ են տալիս։ Ամենակարևորը, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։
Ձեր կրթիմից Honor 200 Lite smartphone-ն ամսական սկսած 2400 դրամից եւ ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգներից մեկը դեպի Եգիպտոս. Team Telecom Armenia. Երկարացրու ամառը. Տանը քո հեռուստացույցը դարձրու ամենանոր սերիալները HD որակով դիտելու լավագույն միջոցը։ Դրա համար պարտադիր չէ ոչ հեռախոս, ոչ պլանշետ կամ այլ սարք։ Պարզապես վերցրու հեռուստացույցի վահանակը, սեղմի հավելվածներ կամ ռուսերեն պրիլաժենիա կամ անգլերեն applications եւ այնտեղ գրեք Arflix։ Եվ ինչպես հեռախոսով, այնպես էլ հեռուստացույցի վրա սեղմելով netburner կամ download, հեռուստացույցի հավելվածներ բաժնում կհայտնվի հենց Arflix-ի կոճակը, որն էլ սեղմելով հեռուստացույցի դա կբացվի Arflix-ի հավելվածը եւ վերջ։ Քեզ եւ տան բոլոր անդամներին հասանելի կլինեն վերջին սերիալները առաջինը եւ առանց գովազդի ու այն էլ HD որակի դիտելու հնարավորությունը։ Arflix եւ քո հեռուստացույցը լավագույն ժամանցի միջոցներից է։ Թարմ օպերատիվ անաչառ բազմակողմանի վերլուծված եւ վստահելի լրատվությունը մեր առաքելությունն է։ Մենք փող չենք հայցում, օգնություն չենք խնդրում, հովանավոր չունենք, մեզ չի օգնում ամերիկյան կառավարությունը կամ եվրոպական միությունը։ Մեր ուժը 500,000 եւ ավել YouTube-յան եւ շուրջ 1,000,000 Facebook-յան բաժանորդներն են։ Ուզում եք աջակցել մեզ, հավանեք այս թողարկումը, ձեր դրած 1 լայքը հնարավորություն կտա բազմապատկել մեր տեսանելիությունն ու հասանելիությունը։ Այսպես է աշխատում YouTube-յան եւ Facebook-յան ալգորիթմը։ Ձեր մի լայքով օգնեք մեզ, իսկ մենք խոստանում ենք ամեն օր ամենավերջին թարմ լուրերով անխափան եթերում լինել։ Վերջին եւ ստուգված լուրերը իմացեք առաջինը։ Մեր եթերը շարունակվում է։ Քիչ առաջ ես իմ գործընկեր Հովսեփ Խորշոդյանի հետ քննարկում էինք ժողովրդավարական հարթակի ուժերի խորհրդակցական հարթակի հերթական գործողությունը։ Մենք գիտենք, որ այսօր ժողովրդավարական ուժերի խորհրդակցական հարթակի լիազոր ներկայացուցիչ Արտակ Զեյնալյանը հանձնել է կենտրոնական ընտրական հանձնաժողով Եվրամիության անդամակցության հանրաքվեի հարցով ստորագրահավաքի փաստաթղթերը։ Մենք քննարկեցինք նաև այս գործողությունը այն տեսակետից, որ այս գործողությունը այդքան էլ հեշտ չէ հարգելիներս, կան բազմաթիվ խութեր, կան իրավական խնդիրներ, կան խնդիրներ կապված մեր օրենսդրության հետ, որտեղ շատ դեպքերում ես ստիպված եմ այս ձևակերպումը օգտագործել, կան ապուշ ֆորմուլաներ եւ ֆորմուլերովկաներ։ Եվ այս ամենը առաջացնում է դժվարություններ, որոնց հետ պետք է պայքարել։ Եվ ես որպես նախաձեռնող խմբի անդամ այդ ամենին շատ լավ ծանոթ եմ։ Հիմա կարծես թե տպավորություն է ստեղծվում, որ իշխանությունը ցանկություն ունի իրոք Հայաստանը տանել դեպի Եվրամիություն, եւ համենայն դեպս այդ մասին է խոսում 3 Հայաստանի Հանրապետության արտգործնախարարի տեղակալ Վահան Կոստանյանի հայտարարությունները, որը նա արել է Բլեդի ռազմավարական համաժողովի շրջանակներում անցկացվող Միասնական եւ Ազատ Եվրոպա Եվրոպական անվտանգության հանձնարարության հաստատում պանելային քննարկման ժամանակ։ Պարոն Կոստանյանը պնդել է, որ Հայաստանը պատրաստ է Եվրամիության այնքան մոտ լինել, որքան որ Եվրամիությունը հարմար կգտնի։ Եվ այսօր հայ հասարակությունը սպասում է պատասխանի, քանի դեռ հնարավորության դուրը բաց է։ Պարոն Կոստանյանի խոսքով այդ կարծիքն է հայտնել, պարոն Կոստանյանը այդ կարծիքն է հայտնել պատասխանելով այն հարցին, թե ինչ ակնկալիքներն են Հայաստանին առաջնորդում
ավելի մոտ լինել Արևմուտքին եւ Հայաստանի Հանրապետությունը որքան է ցանկանում խորացնել կապը մասնավորապես Եվրամիության հետ։ Կոստանյանի խոսքով Հայաստանը պետք է գնահատի այն ժամանակը, որ տրված է Հայաստանին, որպեսզի ինչ որ մեկը կարող է դռնից ներս մտնել եւ մենք դուրս եւ մեզ դուրս հանել այնտեղից։ Մենք սпасելու ժամանակ չունենք եւ սա ռազմավարական որոշում է, ռազմավարական որոշում, որ Հայաստանի կառավարությունը կայացրել է, ասում է պարոն Կոստանյանը։ Մենք գիտենք, ինչ ենք ցանկանում, մենք ցանկանում ենք լինել այն միջավայրում, որի հետ կիսում ենք նույն արժեքները։ Հայաստանի ժողովուրդը եվրոպական ձգտումներ ունի, Հայաստանի կառավարությունը ունի եվրոպական ձգտումներ, ասում է պարոն Կոստանյանը։ Փոխարտ գործնախարարի խոսքով Հայաստանի կառավարությունը բարեփոխումներ է իրականացնում ոչ թե Եվրոպայի գործընկերներին գոհացնելու կամ մյուս գործընկերներին սադրելու համար, այլ որովհետև սա այն մանդատն է, որ ժողովուրդը տվել է նրան 2018 թվականին հեղափոխության ժամանակ եւ 21 թվականի խորհրդարանական ընտրությունների արդյունքում, երբ ժողովուրդը ըստ Վահան Կոստանյանի վերահաստատել է ժողովրդավարություն, վերահաստատել է ժողովրդավարությունը, անբեկանելի է։ Չնայած բոլոր մարտահրավերներին, որոնց առերեսվում ենք մեծ հիբրիդային սպառնալիքներ, մենք գնում ենք այդ ուղությամբ, որով առաջնորդում է մեզ ժողովուրդը։ Մենք պետք է շատ աշխատենք, բայց դա միայն մեզանից կախված չէ, ասում է Հայաստանի արտգործնախարարի տեղակալը։ Ընդհանուր առմամբ դժվար է չհամաձայնվել Վահան Կոստանյանի հետ։ Ժողովրդավարությունը Հայաստանում անբեկանելի է, ինչի հիմքում ընկած է մեկ հիմնարար պատճառ։ Ժողովրդավարությունը Հայաստանի դեպքում պետականության երկարակեցության միակ այլընտրանքն է։ Մենք այլ այլընտրանք ուղղակի չունենք։ Եվ մենք պետք է սա ընդունենք որպես կոնստանտա եւ մեր բոլոր գործողություններում շարժվենք հիմնվելով այս կետից։ Հայաստանը պատմականորեն գտնվում է մի տարածաշրջանում, որտեղ մեր գրեթե բոլոր հարևանները պատկերացնում են մեզ միայն մեկ ենթակայի դերում, սատելիտ պետության դերում։ Եվ սա էլ է կոնստանտա, մենք սա պետք է ընդունենք որպես փաստ։ Ես չեմ հավատում եւ երբեք չեմ հավատա, որ այսպիսի հարևաններով շրջապատված Հայաստանը կարող է ունակ լինել պահպանել ինքնիշխանությունը առանց ուշադրություն ժողովրդավարական ինտեգրացիոն միավորումների մաս դառնալու։ Այսինքն Հայաստանը միայնակ, որքան էլ մենք ուժեղ բանակ ունենանք, որքան էլ մենք մեր սահման Ադրբեջանի հետ կահավորենք բետոնե բլինդաժներով, որքան էլ մենք զենք բերենք Ֆրանսիայից, Հնդկաստանից եւ միգուցե նույնիսկ Ամերիկայից, անել դա միայնակ այսօրվա աշխարհում մենք չենք կարող։ Թող մենք չլինենք, ես չգիտեմ, Լիբիայից հզոր պետություն, որպես օրինակ եմ վերում, չլինենք Սիրիայից հզոր պետություն, չլինենք Իրաքից հզոր պետություն, չլինենք տարբեր պետություններից, որոնց ինքնիշխանությունը այսօր խարխլված է։ Մենք սա տեսնում ենք, վերջիվերջո ամենակարևոր օրինակը, ամենարդիական օրինակը մենք Ուկրաինայից ուժեղ չենք։ Ուկրաինայի օրինակը մեզ պետք է դաս լինի, մենք պետք է այդ դասը մեր ականջներին օգանենք եւ հասկանանք, որ պաշտպանվել այսօրվա աշխարհում, այսօրվա ոչ թե փոփոխվող, այլ այսօրվա արդեն փոփոխված աշխարհում անհնար է։ Սա պետք է մեզ համար դաս լինի։ Տեսեք ինչ է կատարվում այսօր։ Ուղղակի ընդհանուր համատեքստը ես ներկայացնեմ, որպեսզի մենք հասկանանք, որտեղ ենք մենք գտնվում, ինչ կարող ենք անել եւ ինչ պետք է անել եւ ինչ չենք անում ամենակարևորը։ Շվեդիայի եւ Ֆինլանդիայի նման երկրները ՆԱՏՕ են մտնում։ Ուշադրություն, 200 տարի չպատերազմած Շվեցարիան 200 տարի այդ երկիրը ոչ մի պատերազմում չի մասնակցել։ ՆԱՏՕ-ի գրասենյակ է բացում իր տարածքում։ Իսկ շվեյցարական փորձագիտական խումբը հրատարակել է զեկույց, որի վրա աշխատել են շուրջ 1 տարի նրանց փորձագետները պաշտպանության, Շվեյցարիայի պաշտպանության նախարարության պատվերով։ Ինչ է նշվում զեկույցում։ Եվրոպայում իրավիճակի կտրուկ վատթարացման պայմաններում եւ պատճառով շվեյցարական էքսպերտները, փորձագետները դիմում են շվեյցարական կառավարությանը առաջարկով փոփոխել, շատ ուրախալի է պետք լսել սա, նեյտրալիտետի կոնցեպտը, այսինքն գործող Շվեյցարիայի նեյտրալիտետի կոնցեպտը նրանք առաջարկում են փոփոխել եւ փոփոխել դեպի
ՆԱՏՕ-ի հետ ռազմական համագործակցության ընդլայնում եւ խորացում։ Ես ուղղակի ուզում եմ ձեզ հիշեցնել, որ Շվեյցարիայի այդ կոնցեպտը, նեյտրալիտետի կոնցեպտը աշխատում է 1515 թվականից։ Ոչ թե թղթի վրա, այլ ռեալ աշխատող գործիք է։ Այսօր Շվեյցարիայում փորձագետները 1 տարի նստել են, մտածել են, աշխատել են եւ ստեղծել են մի փաստաթուղթ, որտեղ երկրի կառավարությունը հորդորում են հրաժարվել այդ կոնցեպտից, որը 500 տարի աշխատում է։ Փորձագիտական խումբը նշում է նաեւ, որ այդ իրենց զեկույցի արդյունքները ներառվելու են նոր Շվեյցարիայի անվտանգային ռազմավարության մեջ, որը պլանավորվում է ընդունել 25 թվականին։ Նույնը նրանք նշում են նաև Եվրամիության ուղղությամբ, այսինքն նրանք խորհուրդ են տալիս, ոչ թե խորհուրդ են տալիս, այլ հորդորում են Շվեյցարիայի ղեկավարությանը ընդլայնել եւ խորացնել հարաբերությունները ոչ միայն ՆԱՏՕ-ի, այլ եւ Եվրամիության հետ, ուշադրություն Եվրամիության հետ, եւ ստեղծել ընդհանուր պաշտպանական պոտենցիալ այդ ինտեգրացիոն համակարգերի հետ։ Որն է առաջին տրամաբանական հարցը, որը առաջանում է, ծագում է մեզ մոտ այս համատեքստում։ Ինչ մոտ ամենայն դեպս դա հետևալ հարցն է։ Մենք Հայաստանում ընդհանրապես ունենք այդպիսի փորձագետներ։ Սկսենք այդտեղից։ Ես ցավում եմ, որ ստիպված եմ այս հարցը բարձրացնել, բայց ես ստիպված եմ դա անել։ Երկրորդ հարցը. Եթե ունենք, ուրեմն պաշտպանության նախարարությունը կամ մեր երկրի կառավարությունը այդ փորձագետների հետ աշխատում է, սա երկրորդ հարցն է։ Եթե Շվեդիան, Ֆինլանդիան եւ նույնիսկ Շվեյցարիան հույսները այլևս չեն դնում միմյանց սեփական բավականին մեծ կարողությունների, ուժերի եւ հնարավորությունների վրա երկրի պաշտպանության եւ ազգային անվտանգության ապահովման գործում, ապա ինչպես դա կարող է անել Հայաստանի նման երկիրը, սա երրորդ հարցն է։ Գիտեք, ես շատ լավ եմ գիտակցում եւ հասկանում Հայաստանի հանդեպ գոյություն ունեցող անվտանգային մարտահրավերների եւ սպառնալիքների էությունը։ Շատ լավ եմ դա հասկանում, որովհետեւ տեղեկացված եմ բավականին։ Եվ ես պնդում եմ նույնիսկ այս պայմաններում, որ Հայաստանի անվտանգության ապահովումը առանց արտաքին աջակցության անհնար է։ Անհնար է, դա միանշանակ է, այստեղ չի կարող լինել երկրորդ կարծիք։ Առնվազն մոտակա տասնամյակներում։ Ես դա ասում եմ հիմնվելով մեր ներկայացումների, ոչ միայն մեր երկրում, մեր սահմաններում կամ մեր տարածաշրջանում, այլ ընդհանրապես աշխարհում։ Տեսեք ինչ է կատարվում այսօր։ Այս պահին թիվ 1 հնարավոր ուղղությունը մեզ համար այս ուղությամբ, եթե մենք փորձում ենք ստեղծել այդ միջավայրը, որը մենք ունենք այսօր, դա Եվրամիության անդամակցությունն է։ Եվ այստեղ ևս չի կարող լինել երկրորդ կարծիք։ Ես ուզում եմ հիշեցնել այն բոլոր մարդկանց, ովքեր որ ասում են, որ ԵՄ-ն դա միայն փող է, դա անվտանգություն չէ, ընդհանրապես Եվրամիությունը չի կարող որևէ մեկին օգնել անվտանգությունը ապահովելու հարցում, ես չեմ վերանդրադառնալու հերթական անգամ, հա, Եվրադիտորդներին, որոնք բավականին լավ են աշխատում մեր երկրի տարածքում, եւ տոկոսային հարաբերակցությամբ բավականին մեծ ներդրում ունեն այդ անվտանգության ապահովման մեջ։ Ես խոսելու եմ այլ ուղղության մասին։ Անվտանգությունը բոլորովին բաղկացած չէ միայն ռազմական բաղադրիչներից, եւ դա պետք է հասկանալ եւ գիտակցել։ Դու կարող ես լինել անվտանգային համակարգի մաս, որտեղ չկա ռազմական կոմպոնենտ, հիմնվելով քաղաքական եւ տնտեսական կոմպոնենտի վրա։ Եթե մենք կապում ենք մեր տնտեսական հնարավորությունները, մեր քաղաքականությունը Եվրամիության հետ, եթե մենք գնում ենք դեպի Եվրամիություն, նույնիսկ եթե դեռ չենք դարձել Եվրամիության անդամ, այլ գնում ենք դեպի այդ Եվրամիություն, մենք դառնում ենք մի ընդհանուր տարածքի մաս։ Մենք դառնում ենք եվրոպական տարածքի, այնտեղ, որտեղ Եվրոպան ունի լուրջ շահեր, մաս։ Մենք ներառվում ենք այդ տարածքում։ Դա շատ կարևոր է գիտակցել եւ հասկանալ։ Մենք դա չենք ուզում հասկանալ, մենք պատկերացնում ենք անվտանգությունը այսպես. Բերեն ստե մի հատ բան դնեն, հա, Թեզեր դնեն, սա է անվտանգությունը։ Այո, դա էլ է անվտանգություն, բայց դա բավարար չէ։ Դա բավարար չէ, կան ավելի կարևոր գործիքներ, կան ավելի կարևոր գործոններ։ Եվ այդ գործիքներից եւ գործոններից 100 ամյակներով օգտվել է Շվեյցարիան։ Եվ այսօր Շվեյցարիայի նման պետությունը իր քաղաքականությունը կտրականապես փոխում է։ Սա մեզ համար մտածելու տեղիք չի տալիս,
թե շվեցարացիները, ֆինները եւ շվեդերը հիմար են, խելացիները միայն մենք ենք։ Մեր շուստրիության մեր գավառականությամբ։ Այդպես չի լինում, այդ գործիքները չեն աշխատում։ Մենք մի անգամ շատ լավ վարվել ենք, շատ լավ դաղվել ենք։ Եթե պետք է փորձենք անել այդպես, որպեսզի դա չկրկնվի երկրորդ անգամ, կամ երրորդ անգամ միգուցե։ Մեզ մոտ կա շատ լուրջ խնդիր մեր մտածողության մեջ։ Ես ասում եմ մեր մտածողության մեջ, որպեսզի ոչ մեկին չվիրավորեմ, ես այդ նպատակը իմ առջև չեմ դնում։ Մեր ուղեղներում շարունակում են զարգանալ, այսպես ծանրանալ մեր ուղեղների վրա սարը պատերազմի կարծրատիպերը։ Սարը կարծրատիպի, որը վաղուց անցյալ է դարձել, գոյություն չունի։ Մենք շարունակում ենք մեր հույսները դնել հին կարգերի վրա, հին աշխարհակարգի վրա, որը արդեն գոյություն չունի եւ չի էլ ունենալու։ Վերադարձ չի լինելու հին աշխարհակարգին, ամեն ինչ փոփոխվում է եւ շարունակելու է փոփոխվել այնքան ժամանակ, մինչեւ չձևավորվի բոլորովին նոր աշխարհակարգ։ Իսկ դա կարող է տևել տասնամյակներ առնվազն։ Այդ բոլորին հարցնում եք, վերջը ի՞նչ է լինելու։ Ես միշտ ասում եմ, չէ, վերջ չի լինելու, որովհետեւ սա շարունակական գործընթաց է եւ մենք պետք է սովորենք ապրել այս շարունակական գործընթացի շրջանակներում, փոփոխվող աշխարհի պայմաններում, այնպես ինչպես դա անում են օրինակ Շվեյցարիայում։ Հասկանում եք, չէ՞, վերջ չի լինելու։ Սա, այս կարծրատիպերը, որը մեր ուղեղների վրա կախված են, այդ բերը, շատ վտանգավոր է դառնում մեզ համար, որովհետև մարդիկ, ովքեր որ համառորեն բռնվում են հնից, կարող են կորցնել ամեն ինչ։ Ես կարող եմ ձեզ բերել օրինակ մեր նորագույն պատմությունից, որը բոլորովին հայտնի է։ Ինչպես հաղթեց Հայաստանը 94-ին։ Ինչպես հաղթեց։ Որովհետև Հայաստանը ժամանակին ճիշտ որոշում կատարեց, նա թողեց անցյալում ԽՍՀՄ-ը, միանգամից օգտագործելով այդ հնարավորությունը։ Իսկ Ադրբեջանը պարտվեց, որովհետև միջև վերջը բռնվել է ԽՍՀՄ-ից, արդեն ԽՍՀՄ-ից, որը գոյություն չուներ։ Մեկը մտածել է, ինչպես է դա տեղի ունեցել։ Ես չեմ ուզում նսեմացնեմ մեր պայքարողների, ազատամարտիկների ներդրումը, չէ, ոչ մի դեպքում, բայց գլոբալ առումով տեղի ունեցել հենց դա։ Ադրբեջանի պարտության հիմքերը դրվել են այդ ժամանակ։ Հայաստանը կախվել է անցյալի վրա 94 թվականին։ Մենք հաղթել ենք եւ հաղթանակի օրվանից սկսած սկսել ենք կերտել մեր ապագա պարտությունը։ Սա է տեղի ունեցել։ Եվ չհասկանալ սա նշանակում է լինել հերո քաղաքականությունից։ Ոսկե գնում է մարդկանցից, ովքեր որ մարդկանց մասին, ովքեր զբաղվում են քաղաքականությամբ։ 94 թվականին մենք մեր հույսերը դրել ենք փաստացի ԽՍՀՄ-ի շոգքի վրա, որը կոչվում էր Ռուսաստանի Դաշնություն։ Շոգ դեր մնացել ԽՍՀՄ-ից, արդեն չկար ԽՍՀՄ, մենք դրեցինք մեր հույսերը ԽՍՀՄ-ի վրա եւ կորցրեցինք հետագա տասնամյակներում ամեն ինչ։ Իսկ Ադրբեջանը 94 թվականին Հեյդար Ալիևի հմուտ ղեկավարությամբ միանգամից հեռացավ այդ Ռուսաստանից եւ փորձեց ստեղծել նոր հարաբերություններ արևմուտքի հետ՝ Դարի պայմանագիրը եւ այլն եւ այլն եւ այլն։ Ես կարող եմ ժամերով խոսել Ալիևի քաղաքականության մասին, երբ Ռուսաստանի հետ հրետորաբանություններ, իսկ կոնկրետ գործողությունները արևմուտքի հետ, եւ նրանք դրա համար հաղթեցին։ Եթե նրանք հույսները դնեին Ռուսաստանի վրա, նրանք չէին կարող հաղթել։ Այս ամենը ՀԱՊԿ, ԱՊՀ, ԵԱՏՄ անհույս հնացել է, սա փաստ է, մենք պետք է սա արձանագրենք և շարժվենք առաջ։ Հետևապես վաղուց հասունացել է ժամանակը այդ անցյալի ռուդիմենտներից վերջնականապես ազատվել։ Այսօր մենք հերթական անգամ կանգնած ենք ջրբաժանի եզրին, կամ մենք դեռ ունենք ժամանակ ճիշտ որոշում կայացնել և սկսել շարժվել, արագ շարժվել դեպի արևմուտք, թողնելով անցյալը անցյալում։ Անցյալը, որը մեզ այդ Կոպիրկինի տեսքով, Մարիա Զախարովաների, Լավրովների տեսքով որևէ բան չի ներշնչում, նրանք մեզ կարող են միայն սպառնալ, միայն սպառնալ, այլ բան նրանք չեն կարող անել այսօր։ Եվ մենք պետք է շարժվենք միայն մեկ ուղությամբ այսօր, այդ ուղությունը Եվրամիությունն է, այլ ուղություն մենք ուղղակի չունենք։ Ես չեմ ասում դա գերազանց է, դա հեշտ է, դա լավ է, կամ չգիտեմ, մեզ այնտեղ գրկաբաց սպասում են, ոչ, բայց այլ ընտրանք մենք չունենք։ Սա է մեր օրակարգը, եւ հորինել այսօր ինչ որ այլ բան, ավելի լավ բան, ուղղակի անհնար է։
սա պետք է ընդունենք որպես կոնստանտ։ Գիտեք, այսպեսի մի օրինակ կա, ընդհանրապես մեզ ժամանակին համալսարանում էին ասում, ժողովրդավարության նման մի բան է, այո, նա կատարյալ չէ, այո, նա շատ խնդրահարույց է, այո, շատ դեպքերում ժողովրդավարությունը միայն ցուցափեղկ է, որի հետևում ոչ մի բան չկա, բայց ավելի լավ բան մարդկությունը դեռ չի հորինել, հիմա նույնը մեր դեպքում է, ավելի լավ բան, քանս թե ճանապարհ դեպի Եվրամիություն, մեր գլոբալ ընտրության ռազմավարության առումով մենք չունենք, սա փաստ է, բայց այդ թվում նաև ընդունելով դա որպես փաստ, մենք պետք է շատ լուրջ մտածենք, մենք պետք է մտածենք տեսլականի մասին, մեր անվտանգային տեսլականի մասին, որը մենք պետք է միանշանակ ստեղծենք, որը թույլ կտա մեզ ստեղծել և անհրաժեշտության դեպքում իրագործել մի շարք քայլեր, որպեսզի երբ որ մենք գնանք դեպի Եվրամիություն, հա, մեզ հետևից չհարվածեն և չսպանեն, այսպես ասեմ պատկերավոր, այո, դա միանշանակ մեզ պետք է, և այդ ռեսուրսի միջոցով, որի մասին ես խոսում եմ, մենք պետք է պաշտպանվենք, մոտավորապես այնպես, ինչպես ես իզուր չէ Շվեյցարիա օրինակներ բերում, ինչպես դա անում են Շվեյցարիայում, եթե Շվեյցարիայի նման երկիր այսօր կարիք ունի այդպիսի ռազմավարության մեջ, եթե Շվեյցարիայում լավագույն փորձագետները 1 տարի նստել են, 1 տարուց ավել նստել են եւ աշխատել են այդպիսի ռազմավարության վրա, Հայաստանի համար դա ուղղակի հրամայական է, եւ չհասկանալ դա նշանակում է չգիտակցել սեփական, պետական եւ ազգային շահերը։ Կարծում եմ այսօր այսքանը, ես ավարտում եմ իմ այսօրվա եթերը, կհանդիպենք։ Կանգնացրել ենք, անցնում ենք ռեմոնտին, դռները պետք կանտրենք, որ հասկանանք ոնց ենք շարունակում։ Ես մեր կողքի խանութը մենակա։ Դու տենց է չհասկացար, դուր, ուրեմն իձյան։ Ասում եմ կողքի, դուր, ուրեմն իձյան։ Միջսենյակային դռների մեծ տեսականի իդեալ համակարգի խանութ ծրագրերում մինչև սեպտեմբերի 15-ը դռների նշված տեսականին ձեռք բերեք սկսած 29,900 դրամից։ Մանրամասները idealsystem.am կայքում։ Ոնց որ ասում են, բարո վայլը։ Ոնց որ շեֆը ասում դուր, ուրեմն իդեալ։ Իդեալ համակարգ 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեպքիս նայում։ Դու ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետնել իդեալականում սապարկ են տալիս։ Ամենակարևոր, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձեր գրեթե թիմից Honor 200 Lite smartphone-ն ամսական սկսած 2400 դրամից եւ ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը՝ հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս։ Team Telecom Armenia, երկարացրու ամառը։ Տանը քո հե
հեռուստացույցը դարձրու ամենանոր սերիալները HD որակով դիտելու լավագույն միջոցը։ Դրա համար պարտադիր չէ ոչ հեռախոս, ոչ պլանշետ կամ այլ սարք։ Պարզապես վերցրու հեռուստացույցի վահանակը, սեղմի հավելվածներ կամ ռուսերեն պրիլաժենիա կամ անգլերեն applications եւ այնտեղ գրեք Arflix։ Եվ ինչպես հեռախոսով, այնպես էլ հեռուստացույցի վրա սեղմելով netburner կամ download հեռուստացույցի հավելվածներ բաժնում կհայտնվի հենց Arflix-ի կոճակը, որն էլ սեղմելով հեռուստացույցի վրա կբացվի Arflix-ի հավելվածը եւ վերջ։ Քեզ եւ տան բոլոր անդամներին հասանելի կլինեն վերջին սերիալները առաջինը եւ առանց գովազդի ու այն էլ HD որակի դիտելու հնարավորությունը։ Arflix եւ քո հեռուստացույցը լավագույն ժամանցի միջոցներից է։ Այսուհետ ամեն աշխատանքային օր առավոտյան 9-ին լուրեր, վերլուծություն եւ մեկնաբանություն մեկ թողարկման մեջ։ Փնտրում եք վստահելի, ստուգված տեղական եւ միջազգային լրատվություն, դիտեք ամեն օր առաջին AM-ի, առաջին լրատվականի ուղիղ հեռարձակումները։ Ոչ ոք, ոչ թշնամական պետությունները, ոչ ոք Հայաստանում եւ արտերկրում չի կարող արգելել ձեզ ժամանակին ստանալ որակյալ տեղեկատվություն։ Ուղիղ միացումներ իրադարձությունների կիզակետից Հայաստանի տարբեր բնակավայրերից, մեկնաբանություններ աշխարհի տարբեր հատվածներից։ Առաջիկայում Մոլդովայի հանրաքվեն, Վրաստանի ընտրությունները եւ ամերիկյան նախագահական ընտրությունները լուսաբանելու ենք հենց տեղից։ Տեղեկացված լինելու ձեր իրավունքը մեր պարտականությունն է։ Վերջին լուրերը իմացեք առաջինը։